Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։ Քաղաքաշինությունը քաղաքների պլանավորման և կառուցման տեսական և գործնական բնագավառն է, որն ընդգրկում է հասարակական, տնտեսական, շինարարատեխնիկական, ճարտարապետական, սանիտարահիգիենիկ և կապիտալ շինարարության պրոցեսում ծագող մի շարք խնդիրների ուսումնասիրություններ ու լուծումներ։ Մենք ասում ենք քաղաքաշինություն, հասկանում ենք առաջին հերթին ճանապարհներ։ Իսկ ուր են տանում այդ ճանապարհները։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր երկրում ճանապարհները տանում են դեպի տնտեսական զարգացում, ու ինչքան բարեկարգ են ճանապարհներն, այնքան հստակ է տվյալ երկրի բարեկեցության տեսլականը։ Լոռու մարզում ճանապարհներ շատ կան, ու եթե հանրապետական նշանակության ու միջմարզային ճանապարհները ժամանակ առ ժամանակ վերանորոգվում ու անգամ հիմնանորոգվում են, ապա համայնքային ճանապարհները մեծամասամբ մնում են մեղմ ասած անբարեկարգ։ Վանաձորում ճանապարհների խնդիրն առավել քան ակտուալ է։ Կարած կարկատած ասֆալտը, որոշ հատվածներում մայթերի բացակայությունն ու անձրևաջրատարների խցանվածությունը տրանսպորտի ու հետիոտների երթևեկությունը դարձնում են անտանելի, մանավանդ անբարենպաստ եղանակային պայմաններում։ Վերջերս Վանաձորի վատ ճանապարհների մասին սկսեցին խոսել բոլորն ու ոչ միայն Վանաձորում։ Սակայն արդարամիտ լինելով պիտի ասենք, որ 2017 թվականին Վանաձորում ճանապարհների վերանորոգման խնդիրը բռնեց լուծման ճանապարհը ու կարծես թե հստակ քայլերով շարժվում է դեպի բարեկարգում։ Քաղաքի որոշ փողոցներ ամբողջությամբ կամ գրեթե ամբողջությամբ պատվեցին երկար սպասված ասֆալտի երկար սպասված գորշ շերտով։ Թե ինչքան կդիմանա այդ ասֆալտն ու երբ նման բախտի կարժանանան Վանաձորի ու մարզի այլ համայնքների ասֆալտին կարող մյուս ճանապարհները, ցույց կտա ժամանակը։ Ժամանակի հույսով խնդրի լուծմանն է սպասում նաև քաղաքաշինության ոլորտի մյուս կարևոր շինությունները՝ բազմաբնակարան շենքերը։ Դեռ խորհրդային միության օրոք կառուցված այս շինություններից շատերի տանիքները, նկուղներն ու վերելակները վերջին անգամ վերանորոգվել են հենց խորհրդային տարիներին։ Այստեղ նույնպես խնդիր նորհասական է դառնում աշուն ձմեռ ժամանակահատվածում։ Ինչ է արվում այս ուղղությամբ, ինչ հեռանկարներ կան մարզի բազմաբնակարան շենքերի բնակիչների կենցաղը գոնե մի փոքր բարեկարգ դարձնելու համար, որն է այստեղ համատիրությունների դերն ու արդյոք բնակիչներից գանձված գումարները ծառայում են բնակիչների խնդիրների լուծմանը։ Բարդ հարցերը պահանջում են պարզ պատասխաններ։ Ովքեր են պատասխանատու ասֆալտապատ ճանապարհ չկաթացող տանիք, բարեկարգ նկուղ ու անվտանգ վերելակ ունենալու համար։ Սակայն քաղաքով քաղաքաշինության ոլորտի հարցերը չեն վերջանում։ Քաղաքից գյուղ փոխվում է միայն խնդրի ուղղությունը։ Քաղաքում հարցը բազմաբնակարանի տանիքն է, գյուղում խմելու ջուրը։ Որոշ գյուղական համայնքներ ուղակի կարոտ են ծորակից հոսող կենարար հեղուկ ունենալու երջանկությանը, այլ չենք խոսում կոյուղի ունենալու հասարակ հարմարավետության մասին։ Համայնքների խոշորացման ծրագիրը քաղաքաշինության ոլորտի համար բարեկարգման ևս մեկ անհրաժեշտություն առաջացրեց։ Անհրաժեշտ է ունենալ բարեկարգ համայնքային կենտրոն, որը կծառայի և որպես տեղական ինքնակառավարման մարմնի աշխատավայր, և որպես համայնքի բնակչության սոցիալ-մշակութային կյանքի կենտրոն։ Երբ և ինչ միջոցների հաշվին Վանաձորի ու Լոռու մարզի մյուս համայնքները կբռնեն քաղաքաշինության ոլորտի բազում խնդիրների լուծման ճանապարհը, կան արդյոք պատասխաններ, թե էլի հույսը պետք է դնել ամենակարող ժամանակի վրա։ Սրանք հարցեր են, որ շուտապույտ լուծում են պահանջում, չէ՞ որ ձմեռն արդեն եկել է։ Բարև ձեզ, պարոն Ջանաձոր։ Բարև ձեզ։ Մարզ հանրապետության երրորդ քաղաք Վանաձոր և նման պատկեր, մեղմ ասած, անհարիր է։ Ինչ ենք անում մենք դրա համար, որ խնդիրը լուծվի։ Ու տեսանյութը դիտելուց հետո երևի պայմանավորվենք, ներկայացնենք ճանապարհներից, հետո անցնենք բնակարանային ֆոնդին։ Ուրեմն ճանապարհների խնդիրը, քանի որ մեր մարզում բնականաբար գյուղերում ճանապարհները ճիշտ է բարձրացած, որովհետև մարզային ենթակայության և միջպետական ճանապարհները ելնելով իրենց կարևորության նշանից տարբերաբար ենթարկում են և վերանորոգման, և հիմնանորոգման։ Դուք գիտեք, մեր մարզում երկու խոշոր այս պահին մեկ մեծ ծրագիր է իրականանում, այն վեց Վանաձոր-Ալավերտի Բագրատաշեն ճանապարհը հիմնանորոգվում է եվրոպական ստանդարտներին համապատասխան։ Մինչև այդ ճանապարհը մենք 15-16 թվականին իրականացվեց Ագարակոծուն
ելի M6 ճանապարը, որը այլընտրանքային ճանապար հանդիսացավ ևս շինարարության, դուք տեսնում եք հիմա այդ ճանապարհի կարևորագույն նշանակությունը, ինչպես նաև այդ տարածաշրջանի համայնքների համար ինքը դարձավ զարգացման ինչ-որ զարգացման, որ այո, այդ մոտորապես 12 համայնք, դուք գիտեք, որ այդ ծրագրում ճանապարհները մինչև գյուղի գյուղամիջյան կենտրոնները վերանորոգվեցին, որը իրականից մեծ խթան հանդիսացավ այդ տարածաշրջանի համայնքների և սոցիալ-տնտեսական և մարդկանց բարեկեցիկ ապրելու, ասենք մարզային կառույցների Երևանի, ասենք մարզկենտրոնի հետ կապի հետ։ Այնուամենայնիվ Վանաձորը շատ վատ վիճակում։ Հիմա անցնենք Վանաձորին։ Վանաձորի խնդիրը բազմիցս բարձրացվել է 16-17 անցումային շրջանում։ Այն ինչ որ ես Վանաձորի ճանապարհների մասին ասել եմ, մի անգամ կրկնում եմ, Վանաձորի քաղաքի ճանապարհներին ոչ մի անգամ, դու գիտեք, ճանապարհաշինությունը ինքը քաղաքաշինության ոլորտում ամենաթանկ ինքնարժեք ունեցող շինարական ոլորտներից մեկն է։ Թանկ հաճույք։ Այո, թանկ հաճույք է։ Մեր մարզում վերջի 10 տարիներում որևէ խոշոր նմանատիպ ծրագիր չէր իրականացվել, բացի այն, որ մենք 15 թվականին Տիգրան Մեծը մի հատվածը վերանորոգեցինք, եկեղեցու Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից այդ ճանապարհը վերանորոգվեց և Թումանյանի այդ հրապարակը։ Եվ Վանաձորի ճանապարհները, դուք հատկապես անցյալ 16 թվականի վերջի և 17-ի սկզբին, իրոք շատ վատ վիճակում էր։ Ես հիմնական պատճառը կբացատրեմ նրանով, որ մեր քաղաքը ասֆալտապատ ծածկույթի մոտորապես 60-70%-ը դեռ խորհրդային տարիներից եկած կամ էլ կարկատան։ Նո, անցնենք այդ ինքը հիմքը ասֆալտ, այսինքն մեր քաղաքի ասֆալտապատ մակերեսի մոտորապես 70%-ը արդեն 50-60 տարվա պատմություն ունի, այսինքն խորհրդային տարիներից եկող է։ Վերցրած հատկապես մի քիչ ծայրամասային փողոցները, որը որ խորհրդային տարիներին, դու գիտեք, ծայրամաս չի համարվել, այլ աշխատել է։ Հանջանաժան, խոր կներեք, խորհրդային տարիներից եկած ասֆալտի պատճառով մարզ հարաբերության 3-րդ քաղաքը մեղմ ասած այն վիճակում է, որ բոլորն են խոսում դրա մասին։ Չէ, խնդիրը ես ասեցի, այսինքն ասֆալտի ծածկույթը ոչ մի անգամ այս քաղաքում չի հիմնանորոգվել։ Դուք եթե դու գումարների պատճառով միշտ եղել է մասնակի վերանորոգումներ, քաղաքապետարան իր բյուջեի սակավ բյուջեի հնարավորությունները ամեն տարի, ես կոնկրետ թիվը եթե չասեմ, մոտորապես ամեն տարի մինչև 100-120 միլիոն և նախկին քաղաքապետի և ներկա քաղաքապետի օրոք ընդհանրապես կատարվել է փոսային նորոգումներ։ Փոսային նորոգումը որևէ ժամկետային ինքը որակական խնդիր չունի, միշտ լուծումա ժամանակավոր խնդիր։ Պատճառը մեզ մեկը դա էր, որ անընդհատ վերանորոգվող փոսային նորոգումով վերանորոգվող փողոցը հաջորդ տարի նույն այն վերանորոգված, ասենք փոսի կողքը նույն փոսը առաջանում։ Կառավարության կողմից արդեն տրամադրված գումարները, որ 17-ին, ահա, հիմա քանի որ վիճակը իրոք Վանաձորում շատ վատ էր, ուրեմն Լոռու մարզպետը եւ Վանաձորի քաղաքապետը նախընտրական այցի ժամանակ դիմեցին Հայաստանի Հանրապետության նախագահին խնդրանքով, որպեսզի գումար տրամադրվի Վանաձոր քաղաքի փողոցների վերանորոգման համար, եւ դուք գիտեք, որ կառավարության կողմից գումար 300 միլիոն գումար հատուկ տրամադրվեց Վանաձոր քաղաքին ճանապարհների վերանորոգման համար։ Ես կուզեմ մի փոքր այդ ծրագրից խոսենք։ Ուրեմն 300 միլիոնից 10 միլիոնը տրամադրվեց նախագծա հետազոտական աշխատանքներին եւ 290 միլիոնը դրվեց շինարարության մեջ։ Փողոցները մեր կողմից ունեցանք մի քանի քննարկում, իհարկե ամեն ինչը արվել է քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցների եւ մեր վարչության ճանապարհաշինության բաժնի աշխատակիցների մասնագետների կողմից։ Ուրեմն փողոցները ընտրվեց բանուկ փողոցներ, որտեղ որ բնակության շարժը օրվա մեջ ավելի շատ է, այսինքն հնարավորինս փորձեցինք վերանորոգել այն փողոցները, որոնք որ ավելի բանուկ են, ասենք ժողովրդի կենցաղի առօրյայի հետ կապված, տրանսպորտի քանակությունն է շատ, եւ մոտորապես ունեցանք 12 փողոց, որը որ վերանորոգ
դրվեց նախագծի։ Փողոցները բնականաբար 2-3 անգամ լուրը մարս պետի մոտ եղել է քննարկում, նույնիսկ մենք երրորդ քննարկմանը հրավիրեցինք նաև KfW բանկի մեր մարզային ներկայացուցիչներին, որովհետև մենք գիտենք, որ Վանաձոր քաղաքում երրորդ փուլ կա ջրագծերի եւ գոյուղագծերի, որոնք քանդում են եւ մեր ստացած ինֆորմացիայի հիման վրա մենք մի փողոցը, այդ Նարեկացու փողոցը 24-րդ դպրոցի որ բարձանում է, այդ փողոցը մենք գումար էինք նախատեսի ամբողջությամբ, եւ քանի որ այդ երրորդ փուլով նախատեսում այդտեղ մեծ գոյուղագիծ, այսինքն փողոցը ամբողջությամբ պիտի քանդվեր, մենք գումարը տեղափոխեցինք Սուրբ Աստվածին եկեղեցուն հարող կամուրջի վրա, այնտեղ թողեցինք ընդամենը մի քանի միլիոն, զուտ են շատ է, որ դու գիտեք այնտեղ փոսեր կար, որ նույնիս մեքենան մեջ մտներ չէր երևա, այսինքն այդ 6 միլիոնը դրեցինք այդ մի քանի փոսերը կարգավորելով, զուտ անցանելության ապահովելով։ Ուրեմն մեր ծրագրով 290 միլիոնից մրցույթի արդյունքում 93 միլիոն դրամ խնայողություն եղավ, որը բնականաբար հետ բյուջեի ուարկվում։ Չկան փողոցներ, որ կարող ենք այդ խնայողությունը, դա որոշող է, դա կառավարությունն է, մենք չենք, մրցույթի արդյունքը մենք ունեցանք, այսինքն մեր ծրագիրը իրականացնեցինք 193 միլիոնով, շահեցին 4 կազմակերպություններ, ուրեմն Հիդրոսպ, Վարմարսպ, Շինպլյուսպ եւ Ճանապարհ ՓԲ-ն։ Ուրեմն 4 շինարական կազմակերպություններ են շահել, մենք մոտավոր հաշվարկով ուրեմն փողոցների մեծ մասը նախատեսել ենք համատարած ասֆալտապատման եղանակով, մոտավորապես 32000 քառակուսի մետր արվեց համատարած եղանակով եւ 10-ից 12000 քառակուսի մետր փոսային նորոգումներով։ Անջանազյան, ինչ արվել է, դա տեսանելի է, ու մենք էլ դրա մասին խոսեցինք, դրական բաները միշտ էլ ողջունում են ու խոսվում են դրա մասին։ Հա, նույնիսկ կուզեի նշեի, որ բացի այդ մենք ունենք 7-րդ հրատապ ծրագիր, մինչև 300 միլիոնը, որի մեջ նախատեսվել էր ուրեմն Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց ճանապարհը, դուք գիտեք, որ դեռ 2 տարի առաջ Մարսպետի այցի ժամանակ այդ խնդիրը բարձրացվեց, որը շատ լուրջ էր, մենք համատարած արել ենք այդ հիվանդանոց տանող ճանապարհը, 10-րդ դպրոցի հարակից ճանապարհ, եւ ունենք դիմաց այդ Քարքարոտ փողոցի մի հատվածը, որ ամբողջությամբ վնասված է։ Մնացած հատվածը ամբողջ ծմերվա ընթացքում ոչ մի մեքենա նույնիսկ չի բարձանում։ Ես ուզում եմ հարցնել, բացի դրական այդ շարժերը, որ մենք ունենք, արդյոք Վանաձորում ծայրամասում բնակվող վանաձորցին իրավունք չունի, եթե բանուկ չի այդ փողոցը կամ մի քիչ մարդաշատի քայլել նորմալ ասֆալտով կամ գոնե թե, ուրեմն տեսեք խնդիրը ինչու՞ նա, մենք ունեցենք պայմանավորվածություն, որ այս մեծ փողոցն, այսինքն խնդիրը Մարսպետի կողմից դրվեց հանձնարականը, որ հնարավորինս, քանի որ ճանապարհների վիճակը, դուք իրոք մեծ քանակի աշխատանք արվի, բայց պետք է հաշվի առնվի նաև գումարի չափը, այսինքն 290 միլիոնով հնարավոր չէր, ասենք, բայց տնտեսել եք, չէ՞, տնտեսումը դա, քանի որ փողը տալիս է կառավարությունը եւ պետական բյուջեը, չէ, եթե ճիշտ հաշվարկվեր ի սկզբանե, հնարավոր է տնտեսումը կարճունի ներերություն դուք խառնում եք, այսօր կա գնումների մասին օրենք, որ կատարում է էլեկտրոնային եղանակով եւ շահում այն կազմակերպությունը, որը դնում է էժան ամենաէժան գինը, եւ կազմակերպությունները բոլորն էլ ցանկություն են այսօր աշխատանք ունենալու, այդ նախահաշվային արժեքից ամեն կազմակերպություն ինքը իր հաշվարկն անում դնում է այժմ։ Այդ խնայողությունները առաջանում այդ մրցույթի արդյունքում, դուք ուշադիր չեք, խնայողությունը առաջացել է մրցույթի արդյունքում, ոչ թե մեր աշխատանքի։ Ուզում եմ ասեմ, չէր կարելի ավելի շատ փողոցներ ընդգրկել։ Չէ, որովհետեւ չէ, հնարավոր չի, կա նորմեր, կա նախագծային աշխատանքներ, դա արդեն շահող կազմակերպությունը ինքն է որոշում, ինքը մեր նախ, այսինքն տեսեք, մի փողոցը ենթադրենք նախահաշվային արժեք 19 միլիոն է հաշվարկվել, բոլոր նորմատիվներին այսօրվա տեղեկագրքի համապատասխան ամեն նորմալ արվելա, դնում ենք մրցույթի, մրցույթի ժամանակ արդեն տնտեսարարող սուբյեկտը ինքն է որոշում, ինքը ինչքան շահույթ կստանա, իր հիմնարկի ինչ հնարավորություն ունի, եւ հնարավոր է 19 միլիոնին ինքը մասնակցում, ասենք հաղթումա 15 միլիոնով։ Իսկ խնայողությունների արդյունքում որակի որևէ չէ, չէ, բայց ակը մի քանի նախ կառավարության կողմից կա հստակ,
որ ցանկացած շինարարություն, դա լինի ճանապարհաշինություն, թե քաղաքաշինական որևէ օբյեկտ, ուրեմն պետական միջոցներից հատկացվում է 0.3%-ի չափով նաև տեխնիկական հսկողություն։ Տեխնիկական հսկողությունը նույն ձևով իրականացնում է գնումների գործընթացով, այսինքն կազմակերպությունը, որը ունի պետության կողմից ստացված լիցենզիա, որ ինքը իրավունք ունի տեխնիկական հսկողություն, ինքը շահում է այդ մրցույթը, ամենաառաջի պատասխանատուներից մեկը հենց ցեխ հսկողություն իրականացնող կազմակերպությունն է, այսինքն ցեխ հսկողությունը նաև որ ինքը ստուգում է ծավալներ, որակ և շինարարի կատարողական ակտերը մինչև պատվիրատուին հասնելը անցնում է տեխնիկական հսկողը, որ ինքը իր կնիքը տնում է և հիմնավորում է այդ աշխատը։ Քանի փողոց է այսօր արդեն հիմնանորոգվել։ Ծրագրով մենք հիմնանորոգել ենք 12 փողոց, բայց 12 փողոց հիմնանորոգելը արել ենք, այդ էի ուզում ասել, ինչի մեր մոտ ստացվեց այս անգամ Մակերեսի հնարավորինս մաքսիմալ չափ, որովհետև մենք նախագծեր են փոխեցինք մեթոդաբանությունը, դու գիտեք, որ ամեն տարի տեխնիկական հագեցվածությունն էլ է լավանը, և դուք նկատ երևի բոլորդ նկատեցիք, որ մեր քաղաքում առաջի անգամ ավելի ժամանակակից տեխնիկաներ մտան, այսինքն մենք պարտադիր նշում էինք արել մրցույթի մեր նախահաշվի մեջ, որ փողոցները պետք է քերվեն ժամանակակից քերող մեքենաներով, որը ինք 4 սանտիմետրով այդ քերեմ է եւ այդ մինչապը, ահա դրա հիմա վրա մենք ստացանք Մակերեսի մեծացում, ինչպես նաեւ որակի բարձրացում, որովհետեւ տեխնիկաները հագեցված են ավելի ժամանակակից, ասենք, սարքավորումներով եւ որակական ավելի լավ է ստացվում։ Որպես վարչության պատասխանատու, ինչ կարծիք ունեք, Վանաձորը երբ լիովին կարողանա համարվել երրորդ քաղաք, որը որ կհամապատասխանի բոլոր չափորոշիչներին։ Ասեմ, ինքը բարդ հարց է, որովհետեւ Վանաձորը իրոք հանրապետության երրորդ քաղաքը եւ Մակերեսով եւ բնակության թվով բավականին մեծ քաղաք է եւ խնդիրները այնքան բարձ են, որ այսօր չեմ կարծեմ, որ ես կամ թեկուս որևէ մեկը, բայց այն որ կառավարության կողմից, դուք գիտեք, որ հիմա Վանաձորը լուրջ քննարկումներ ա գնում Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով եւ մեր մարզպետի Վանաձորի զարգացման ծրագիրը, որը իրենով շատ լուրջ ծրագիր է, մենք վերջերս նորից մարզպետի մոտ քննարկում էր եւ ունենք հանձնարարական եւ մեր հաջորդ տարվա հրատապ ծրագրերի եւ ընդհանրապես Վանաձորի զարգացման ծրագրերին լուրջ մոտեցումա ցուցաբերվելու ենթակառուցվածքների, այսինքն ճանապարհ, ջուր, մայթ, բոլոր փողոցներ, եւ հանձնարարական ստացանք, որ տեսեք, մեր ասվա, մեր քաղաքը լուրջ խնդիր ունի անձրևաջրերի հեռացման, հիմնական ճանապարհների քայքայման շուտ եւ այդ վնասվածությունը, որը բերում է, դա հենց այդ դրա խնդիրն է, եւ ունենք հանձնարարական մեր լուրը մարզպետից, որ նույնիսկ եթե մեր ծրագրերով հաջորդ տարի այս մի ծրագրով խնդիրը լուծվեց, հանձնարարականը տրված էր հնարավորինս քաղաքը բերել պատշաճ մակարդակի բնակության, ասենք, սպասարկման համար, եթե կառավարությունը հաջորդ տարի մեզ որպես մարզպետարան կառույց կտրամադրվի գումարներ, թե Վանաձորում, թե մեր մարզի այլ քաղաքներում, ունենք հանձնարարական, որ այլ փողոցը ընտրվի մի հատ և հիմնանորոգվի կապիտալ, ընդհուպ մինչև որ անձրևաջրերի հեռացման, որովհետև ինքը եթե նախահաշվի մեջ մտավ անձրևաջրերի այդ հեռացման համակարգի տեղադրումը, բավականին ինքնարժեքը կբարձրանա, բայց մենք գտնում ենք, որ ավելի լավ է որակով, այո, մեկ անգամ որակով սարքվի, ու ամեն ինչ կախված է ֆինանսներից, բայց ես լավա տեսեմ, ես իրականից հատկապես ես վերջի վարչապետի այն հանձնարարականը և նախարարի, որ Վանաձորի զարգացման ծրագիրը շատ լուրջ է, ես չեմ ուզում մի քիչ ավելի շատ բացեմ փագակցերը, որ ծրագիր ինքը կհաստատվի, կվերջանա, և ինձ թվում է արդեն քաղաքապետարանը կներկայացնի հանրությանը, բավականին լուրջ, բավականին լավ ու մեծ ծավալի ծրագիր է, որտեղ և կա պետական միջոցների ներդրում, և կա դոնոր կազմակերպությունների, մասնավոր սեկտորի մասնակցություն, և հույս ունեմ, որ այդ ծրագրի հիմա վրա մի քանի տարվա ընթացքում Վանաձորը լրիվ այլ տեսք ունենա, որպես ձեր ասած երրորդ քաղաք կգա իր նախքին և ավելի գեղեցիկ տեսքի։ Դրական նոտայի վրա ես ուզում եմ խնդրել ձեզ, որ մեր հասարակության տարբեր շերտերից մենք հարցեր ենք վերցրել,
ձեզ ուղված, ձեր բաժնին ուղված, ձեր վարչության ուղված։ Փորձենք անդրադառնալ, տեսնենք ինչ են ասում։ Խնդիրներ։ Մեր առաջնային խնդիրը այս թաղամասի, որ մեր փողոցը անանցանելի է, եւ մարդկանց, եւ ավտոմեքենաների համար։ Ստեղ ով մեքենայով է գալի տուն աշխատանքից հետո, չի կարողանա։ Ստիպված են կողմից է գալի, դրսում են կանգնացնում մեքենաները, այնտեղ էլ գողություններ ալնում։ Մի քանի անգամ գողություններ ա եղել, ոչ մեկը չի առնչել, ոչ մի առիթով։ Ում էլ դեմ մենք նրանց ասում այս տարի մենք այդ բյուջեն փող չունի, հնարավորություն չունենք։ Եկան շենքի հետևի մասը, որ ուղի ճանապարհը շատ լավ վիճակում էր, եկան ասպատապատեցին ու գնացին։ Այս կողմը թողին էլ։ Խնդիրներ։ Դերը մենք ջոտոս կոտրը 200,000 փող եմ մուծե, 4 հետ օպերացիան արել, կոճս լրիվ շուրեր եղել։ Հրե այ այն այնտեղ մի քիչ հող են լցրել, մի քիչ դզել են, խնդիր, այնա տեղովը խնդիր էր։ Մինչև այնտեղ հրե ասֆալտային իսկան տեղը մոռացան։ Պատասխաններ։ Այսինքն, պարոն Ջանաջան, մենք խոսեցինք, դուք արդեն ասացիք դանդաղացաք, իսկ կնոջ ոտքը կոտրելու թեմայով ինչ կասեք։ Ես մասնագիտությամ բժիշկ չեմ, չէ՞ առողջություն կցանկանամ առաջ երթին։ Հա։ Պատճառները պարզ են երևի ինչից։ Դե պատճառները կնոջ ոտքի կոտրելը հաստատ ճանապարհի անվորակության հետ չի կապված, եթե ձմռնա երևի սայթակելա կամ ինչ-որ մի բան, բոլոր դեպքերում թող մեր տիկնոջը առողջություն լինի։ Ուրեմն հարցը պարզ է, այսինքն սա այն հարցն է բնակիչների կողմից, որը դուք հենց սկզբից ասեցիք։ Որին դուք պատասխանեցիք։ Չէ, ես կուզեմ նորից անդրադառնալ։ Տեսեք ինչ մեր Վանաձոր քաղաքի աշխարհագրական դիրքով, դուք գիտեք, ունենք 3 փողոց, կենտրոնական փողոցներ, որոնք կապվում են երկու միջպետական ճանապարհների հետ եւ բնակության հետ, բայց թաղամասերը արդեն բազումի այս թաղամասը, դիմաց թաղամասը, ասենք Երևանյան խճուղ, արդեն կենտրոնական փողոցներից դեպի տնամերձեր, դեպի շենքերի տանող փողոցները բոլորն էլ կարելի ասել գտնվում են վատ վիճակում։ Եվ խնդիրը այս տարվա կոնկրետ ծրագրի հետ կապված պայմանավորվածություն կար, որ այս ծրագրով անել ամբողջությամբ այն հատվածները, որը որ ոչ թե ասենք 50 բնակչի է ծառայում, այլ 500-ի։ Խնդիրը թենց է դրվել, բայց ասել, որ այդ փողոցները պետք չի սարքել, որովհետև դա անմիջական մարդիկ մտնում են տուն, իրենց հայաթը, բնականաբար այդ փողոցները նույնպես պետք է սարքեն։ Հստակ ենք, որ ամեն ինչ կարելի, որ անդրադառնալ։ Հա, դե ինչի համար ասեցի, մի քանի ծրագրեր կա, դրա համար ցանկալի է, ստեղ չմոռանանք նաև համայքը, սա այս հարցը ինչի մասին որ բարձացվում է, սա նաև համայքի անմիջական գործառույթների մեջ է մտնում, եւ ես վստահ եմ, որ համայքը նույնպես, քանի որ բնակիչների անմիջապես շփվում են համայնքապետարանի համապատասխան բաժինների հետ, ինձ թվում է նման խնդիրները կֆիքսվի համապատասխան բաժիններում եւ 18 թվականի իրենց բյուջեով նախատեսված գոնե կանդրադառնան այն փողոցները, որտեղ որ այդ հրատապության աշճանը կա։ Ես չմոռանամ ասել, որ վերջի 5-6 տարիների ընթացքում մենք նաեւ Վանաձոր քաղաքում վերանորոգել ենք նաև բազմաբնակարան շենքերի բակեր։ Իհարկե այնքան շատ է բակերը, որ չի ասի, որ ինչ-որ երևացող, բայց եթե իմ հիշողությունը չի դավաճանում, մենք մոտորապես մի 10-15 բանկ մեր հրատապ ծրագրերով ամբողջությամբ վերանորոգել ենք անդրադառնանք բազմաբնական շենքերին։ Հաճախ, շատ հաճախ հնչում են հարցեր, թե ինչ է անում համատիրությունը այն գումարները, որ գանձվում են ժողովրդից, որովհետև գրեթե ոչինչ չի արվում, հասկանալի պատճառներով, որ տանիքների վերանորոգումը դա շատ թանկ հաճույք է նորից, նկուղները միջև որ Վանաձոր քաղաքում սովետական միությունից համայքային բյուջեից չեմ կարող ասեմ ինչքան ավերանորոգվե, բայց վեր 7 հրատապ ծրագրերով հատկապես Վանաձոր քաղաքում, բացի այս վերջի ծրագիրը, որ ունեցել ենք 4 հատ, մենք այն երբ որ մեզ հատկացվում էր ավելի մեծ գումար, մենք Վանաձոր քաղաքում 10-ից մոտորապես 14 շենքի տանիք ամեն անգամ վերանորոգել ենք, այսինքն մոտորապես հրատապ ծրագրերով մինչև 70 շենքի տանիք, բնականաբար նույնպես քիչ է, քանի որ Վանաձոր քաղաքը ամենա 1060 բազմաբնակարան շենք ունի, որից 420 քանիսը լուրջ հիմնանորոգման կարիք ունեն։ Ամեն դեպքում հարցս ուղեմ, դուք որպես վարչություն, որը որ նաև պատասխանատվություն է կրվում
քաղաքաշինության այդ կարևոր ոլորտում, ինչ եք անում, որ վերահսկողություն սահմանեք հենց համատիրությունների վատ որակի աշխատանքին։ Ես ասեմ, ուրեմն համատիրությունների մասին օրենքով հենց ուղղակի վերահսկողություն իրավական ձևով չունենք, բայց 16 թվականի մեր վարչության հաշվետվության ժամանակ, երբ որ ես ներկայացնում էի, կոնկրետ հանձնարարական է տրվել Լոռու մարզպետից զբաղվել մարզում համատիրությունների թե որակական, քանի որ այսօր մարզում մենակ Վանաձոր քաղաքն ունի համատիրություններ, բախտի թողի վիճակ, հա, նու այո, կարելի ասել, որ իրոք շատ վատ վիճակում է, եւ մոտորապես մի ամիս առաջ մենք հավաք քաղաքապետարանի դահլիճում հավաքվել էինք, քաղաքապետը հավաքել էր, ես անձամբ ինքս էլ եմ ներկա եղել համատիրության ղեկավարների հետ, երկխոսություն ունեցանք եւ պայմանավորվեցինք, որ հունվարին հիմա գործող 42, եթե չեմ սխալվում, համատիրությունների տարեկան հաշվետվություններին պարտադիր ներկայ ենք լինելու ես եւ մեր վարչության աշխատակիցները, մարզպետի հորդորը եւ հանձնակահաննա հետեւյալն էր, որը ես անձամբ փոխանցել եմ բոլոր համատիրություններին։ Ուրեմն ասեմ ինչն է, վստահության խնդիր կա, քանի որ համատիրությունը ինքը ստեղծում է օրենքով կազմած բնակիչների կողմից ընտրությամբ, եւ այսօր մեր համատիրությունները, եթե համատենք մայրաքաղաքի համատիրությունների, որ շփվում ենք, տեսնում ենք, խնդիրը նա է, որ բնակության մեծ մասի մոտ այդ վստահությունը չկա, թե այդ գումարներն ինչ է եղնում, եւ ունենք այսօր հանձնարարականը իջեցվել, որ արդեն սրանից հետո երրամսյա ժամկետով բոլոր համատիրությունները կմշակեն ձև, եւ քանի շենք որ կունենան, պարտադիր երրամսյակը մեկ պետք է փակցվեն երևացող տեղ այդ հավաքած գումարների հաշվետվությունը, թե ինչի վրա են ծախսել, որպեսզի մեր բնակիչները պարզ լինի։ Այստեղ խնդիրը նա է, որ եթե համատիրություն ունի, ասենք 5 շենք, հնարավոր է, որ այդ երրամսյակի գումարը, ասենք, մեր շենքի վրա չէ, այլ կողքի, բայց դա էլ է նորմալ։ Կարևորը ծախսվի, ու կարևորը ծախսվի, տեղին ծախսվի։ Հիմա խնդիրը այսօր իրոք բաց կարելի ասել այդքան լավ վիճակում չի, ստեղ խնդիր կա համատիրության նախագաների, կա նաև մենք ունենք շատ լավ համատիրություններ, որի քանակը շատ քիչ է, որ իրոք աշխատում են ամենաբարձր մակարդակով, եւ դա գալիս է համատիրության նախագահի կառավարիչի եւ այդ բնակիչների փոխվստահության, այսինքն մարդիկ վստահում են կառավարիչին, նախագահին, եւ ինչի են վստահում, որովհետև մարդը տեսնում է, որ իր հավաքագրած գումարներով այդ համատիրության մեջ ոչ թե ինչ-որ նորմալ փոփոխություններ են անում, շկամուտքեր են փոխում, պատուաններ են դնում, ասենք լուսավորություն են ապահովում, շատ-շատ խնդիրներ, նույնիսկ համատիրություն կա, որ այսօր տարոնը, որ ես երեկ եմ իմացել, որ նույնիսկ խաղահարապարակ է ի վիճակի սարքի, այսինքն դուք պատկերացնում եք մուտքերը ինչքան նորմալ է։ Հիմա հանձնարարականը կա եւ քաղաքապետի եւ մարզպետի, մենք կփորձենք, ես կոնկրետ արդեն մի քանի անգամ հանդիպել եմ նաեւ հասարակական կազմակերպություններից Առաքելյանի հետ, որը լուրջ զբաղվում է, ծրագրեր ունի նաեւ համատիրությունների հետ, հիմա մենք պայմանավորվել ենք քաղաքապետարանի կոմունալ բաժնի հետ, որ 42 գործող համատիրությունների 17 թվականի հաշվետվությունը պետք է հայտարարվի եւ լրատվությամբ, թափանցիկ, որպիսի հնարավորինս թե լրատվությունը, թե հասարակական կազմակերպությունները, թե բնակիչները, թե մենք որպես պետական կառույցի ներկայացուցիչներ ներկա լինենք այդ հաշվետվություններին, եւ հենց այդտեղ էլ կրկին անգամ տրվի հանձնարարականները, թե ոնց են աշխատելու, եւ իհարկե բարձրացված խնդիրները, հույս կա, որ ինքը շատ լուրջ process է, ես որ չեմ կարող ասել, գիտեք, այ մյուս տարի շատ լավ կլինի, բայց գոնե փորձելու ենք, որ 18 թվականին համատիրությունների աշխատանքի մեջ հնարավորինս նորմալ տեղաշարժ լինի, որպեսզի բնակչությունը զգա, որ այդ համատիրությունները աշխատում են։ Ես ունեմ իմ անձնական կարծիքը, որը կուզեի ասել, որ շատ մեծ կախված, ասենք, համատիրության որակի աշխատանքը հենց նախագահի կառավարիչի անձից է կախված։ Ես կասեի մի քիչ որակական լավ հատկանիշներից, որովհետև մեր օրինակով կարող եմ ասել, մեր համատիրության ղեկավարի նախագահի Բաքու երկու նստարան է տեղադրված,
կողքի շենքերում նույնիսկ մեկը չկա։ Առհասարակ դա խոսում է նրա մասին, որ մարդիկ ուղակի չարաշահում են այն վստահությունը, որ մարդիկ իրենց տրամադրել են։ Ես ինչի ասեցի, իմ անձնական կարծիքն է, որ համատիրության նախագահից շատ բան է կախված, եթե նախագահն մարդու տեսակից է կախված, թե վստահության խնդիրը, ուղղակի ստեղ ասեմ, մեր բնակցությունն էլ է պասիվ եւ առիթ եկել է, որ ես կհորդորեմ, որի մեղավոր ես ինձ էլ եմ ճանաչեմ, բոլորս, որովհետև մենք ոչ մի անգամ համատիրության նախագահի փոփոխության հարց չենք դնում, բոլորս ասում ենք դե լավ ինքնա թող մնա, բայց դա ճիշտ չի, եթե մենք տեսնում ենք, որ մեր համատիրության նախագահն չի աշխատում, դի արվի ժողով, այդ մարդուն պետք է ասենք, որ դու լավ չես աշխատում, տալիս ենք մեր ես ինչ բնակչին կամ ես ինչ մարդուն, որ ես գործը ավելի լավ ստացվի, այսինքն այստեղ նաև բնակչության պահանջելու հետ միասին նաև խնդիր կա, եթե լավ չի աշխատում, ուրեմն բնակիչը, համատիրության անդամները բոլորը, ամեն մի բնակիչ համարում է այդ համատիրության ժողովի լիարժեք անձ, որը ունի մի ձայն, այսինքն պետք է փոխվի, խնդիրը դրա մեջ է։ Նու մենք քննարկել ենք, քանի որ համատիրություններից ենք խոսացել, մենք այդ քանի որ խնդիրներ կա գլոբալ, հատկապես տանիքների եւ մեր շենքերը նկուղներն ավելի լուրջ խնդիր առաջացել, որովհետեւ մեր քաղաքի եւ մնացած բոլոր մեր մարզի քաղաքային համայնքների բազմաբնակարան շենքերը խորթայի տարիներից հետո հատկապես նկուղներում այսօր շատ վատ վիճակա, կապված գոյուղագծերի եւ խմելու ջրագծերի հետ ամբողջ քաղաք։ Լուծումը ըստեղ այս կողմնակից եմ, որ այդքան էլ համատիրության դա ֆինանսական, մենք քննարկել ենք մարզպետի հետ, եւ եթե ծրագրեր ունենանք, փորձելու ենք նաեւ դոնոր կազմակերպություններ գտնենք ծրագրերի ժամանակ նմանատիպ վերանորոգումներ։ Բնականաբար միշտ հույս կա եւ ցանկություն էլ կա, նույնն է նաեւ քաղաքապետը, ասենք քաղաքապետարանի կոմունալ վարչությունն էլ են այսօր իրանքել են այդ խնդիրը, որովհետեւ իրոք լուրջ է, շենքը միայն տանիքից, տանիքը փոխելով շենքի ամրության երկարակետության հաշվի, նկուղը ինքը հիմքի հետ կապված է եւ դա նույնպես խնդիր է, որը մի քիչ բնակչի եւ ասենք համատիրության ուժերից վեր է այս պահին։ Չնայած եթե համատիրությունը լավ աշխատի, կարա գոնե տարվա մեջ մի շենքին արի, խնդիրն էլ դու գիտեք ինչից առաջացել, որովհետև երբ որ ջրային տնտեսությունը ստեղծվեց օրենքով, ասենց այսինքն լորի ջերմուղ այսօր վիալա ջյուրը պատասխանատու է մինչև դիտահոր, դիտահորից արդեն դեպի շենք, շենք տակը դառնում է համասեփականատերերի ունեցված, ու այդ ձևով ինքը այդ խնդիրը կա, մեր ուշադրության կենտրոնը մա, եւ մենք քաղաքապետարանի հետ միասին փորձում ենք եւ փորձելու ենք ինձ թվում է կանենք 18 թվականին ֆինանսական միջոցների առկայության թե մասնավոր թե պետական երևի կսկսենք նմանատիպ ծրագրեր գոնե շենքերի երկարակետ, բազմաբնակարան շենքերի երկարակետությունը ավելացնելու համար։ Աստված ստացվի, մենք էլի ունենք հեռուստադիտող, ով ձեզ հարց կամ խնդրանք, չգիտեմ, ունի։ Խնդիրներ։ Շենքը այսօր փլվում է, անտեսում են, աշկա թող են արել, գնում ենք ասեմ, երբ պետք է վերանորոգեն, երբ պետք է վերանորոգեն, բա միայն իրանց պատասխանն ի՞նչ ալեմ, Վանաձորում կա 84 բնակի բան վերանորոգման շենք, որից առաջի հերթին է ձերն է, 30 տարվա մեջ այդ առաջի հերթը տեղից չի շարժվում։ Պատասխաններ։ Ինչ կասեք։ Երկրաշարից հետո դուք գիտեք, մեր քաղաքում կոնկրետ Վանաձորը բնակիչը ճիշտ ասե, որովհետև երևի գրություններ է ստացել են, ունենք 84 հատ երրորդ դաշ վնասվածության աշճանի շենքեր, խոսքը վերաբերում է Ավետիսյան 57-58-59 շենքերի, ինչի առաջնահերթության մենք կառավարության երբ որ ներկայացրեցինք նախկին քաղաքապետի օրոք, այս շենքերը ընտրվեց նրա համար, որովհետև հաշվարկված է, որ շենքերը ուժեղացումից հետո, այսինքն բացի բնակիչները կամ բնակիչները, որոնք որ արդեն հրաժարվել են կամ ստեղ չեն ապրում, այնտեղ ազատ բնակարանների խնդիր էր առաջանալու, եւ նախկին քաղաքապետը պարոն Դարփինյանը հենց այս երեք շենքներ միշտ առաջնահերթություն դնում, որպեսզի այդ ազատ բնակարանները բնակեցվեն։ Այո, Լենինգրադյան տնակային ավաններից մոտորապես 30-40 ընտանիքի բնակեցման խնդիր էր լուծվում։ Ուրեմն խնդիրը ոչ միայն, քանի որ մեր որպես աղետի գոտի մեր մարզի բոլոր քաղաքային համայնքներում էլ կա, ինքը ուժեղացումը շատ թանկ է,
Այսինքն ինքը ավելի թանկ կամ նորից կարող է։ Այո, այո, հենց խնդիրը դրա մեջ է, որ մի ասենք բարձրակ շենքի գումարով նույնիսկ հնարավոր է դրա կեսով նորը սարքել, ինքը որովհետև ուժեղացումը ավելի ինքնարժեքով շատ թանկ հաճույք է։ Բա ինչ անեն մարդիկ։ Խնդիրը մարդկանց չեմ մեղադրեմ, իրոք ցավալի է, եւ այդ շենքերը ինչքան որ վնասված էին, այդքան էլ վնասվեցին ինչի պատճառով, երկրաշարից հետո մեծ մասը լքեցին, հիմա այդ շենքերը եթե դու գնայեք, ասենք բնակիչ կապրում է երկրորդ հարկում, մինչև 9-րդ հարկ, որը մեկը չի ապրում, պատուհան հանած գրիշ, այսինքն այդ շենքերի բնակիչներին իրոք մեղադրելու չէ, որտեղ այնտեղ ապրելու պայմաններ չկա, բայց այդ շենքերը ինչքան որ վնասված էին, վնասվեցին նաև բնակիչների ծառով, որոնք որ իրանց եղածը հանեցին, քանդեցին, որը տեղափոխվեցին այլ արտերկիր։ Լուծումը նա է, ես ինչքան որ ես տեղյակ եմ, խնդիրը մենք մի քանի անգամ բարձրացրել ենք կառավարությունում, կառավարությունը ինքը քանի որ կապված է շատ լուրջ մեծ գումարների հետ, մենք այսօր ունենք նաև աղետի գոտու խնդիրներ, եթե ես մարդիկ վատա լավա ինչ-որ բան ունեն, բայց դու գիտեք, որ մեր մոզը, այո, մինչև աղետի գոտու խնդիրը, որը ինձ թվում է 18 թվականին արդեն ծրագիր է կավարտենք, որից հետո կանդրադառնան նման շենքերին, բայց նման շենքերից ոչ բոլորը կվերան ուժեղացվեն, կընտրվեն այն շենքերը, որոնք իմաստ ունեն, եթե չէ հնարավոր է, որ պետական աջակցություն կամ ինչ-որ բան նոր շենք կառուցվի, ավելի լավ այդ մարդկանց տեղափոխվի, քան այդ շենքերի վրա այդ մեծ գումարները դրվի։ Ինչո՞վ ապրեն։ Հա, իրոք ինքը լուրջ խնդիր է, մեծ ֆինանսների հետ է կապված, շատ լուրջ։ Հայոց Ջանազյան, էլի ունենք հարց։ Ձեզ շատ են ուղղել հարցերը։ Մեծ ուղղությամբ։ Խնդիրներ։ Դիմել են բոլոր ատյաններին, հնարավոր չի։ Սանիպիտկայանը գրում է, որ ջուրը ոչ պիտանյա խմելու համար համաճարակ կստեղծվի, Փառք Աստծո, որ համաճարակ չի եղել մինչև այսօր, բայց անխուսափելի է, հնարավոր է, որ համաճարակն էլ լինի։ Պատասխաններ։ Գյուղական համայնք։ Հա, բարձր, բազում եք մեր համայնքի ղեկավարն է, խնդիրը մենք տեղյակ ենք, ուրեմն բազում համայնքը մեր մարզի համայնքներից մեկն է, որ իրոք խմելու ջրի խնդիր կա, դեռ մինչև վիոլա ջուրը գնելը, մենք լորի ջրմուղի հետ և համայնքի ղեկավարի օրդերով և մենք դիմել ենք, խնդիրը տեսեք ինչի՞ մա, ինքը բնական պաշարներ գյուղը չունի, այն ջրերը որտեղ որ հնարավոր է, ոչ մեկը ոչ մի ջուր պիտանի չի խմելու համար, այսինքն բազումը խմելու ջրի մատակարարման համար պետք է միանա Վանաձորի, Վանաձորը սնող Նովոսելցովոյի ջրի որևէ մի հատվածից և պետք է դրվի պոմպակայան, իսկ երբ որ խմելու ջուրը մատակարարում է պոմպակայանով, իր ինքնարժեքը, հոսանքի արժեքը մի քանի անգամ թանկանում է, և նախնական նախահաշիվ, երբ որ կազմեց, գումարը շատ մեծ էր, այսինքն մարզպետի հանձնարարությամբ մենք փորձել ենք մեր հրատապերով, թենց հրատապ չունենք, որ խմելու ջրի բազում են, չի դուրս մնաց, որովհետև խոսքը գնում էր մինչև մի քանի 100-170 նայած հաշվարկ միլիոնի մասի, իսկ հրատապ ծրագրով դա հնարավոր չէր, մենք հրատապ ծրագրեմ ջրի խնդիրներ մենք շատ ենք լուծել, այն որ Հաղպատի ջուր ենք արել, ասենք Կոյուղի, մեր մի շարք համայնքներում, բայց մեր խոսքը գնացել է 10-20-15 միլիոնի մասին, այսինքն հնարավոր փոքր, դա այսինքն հնարավոր չէր, դրա գումարը պետք է որևէ ծրագրով դրվեր, որից հետո նորից մենք դիմեցինք նաև Հայաստանի տնտեսական զարգացման, տարածքների տնտեսական զարգացման ծրագրին, որ ներառեն, բայց առաջացավ երկրորդ խնդիրը, ոչ միայն այս համայնքը, մենք ունենք օրինակ Գեղասար համայնքն էլ մեզ դիմել, Սպիտակի տարածաշրջանը, խնդիրը մեզ այն ժամանակ արդեն Պատրիկ Լորենի կողմից պատասխան եղավ, որ ջրի բնական պաշարները պակասելով իրանք չեն կարողանա այս գյուղերը միացնեն ցանցին, եթե միացրեցին այն տարածքները, որոնք որ իրանք սպասարկում են, լուրջ խնդիր կունենա, վերջի պատասխանը որ եղելա կոնկրետ ջրի, որովհետև իրանք հիմնավորել էին, որ այդ ջրի պաշարները, որը որ հավաքվում է, այսինքն ծավալները քիչացել է, այսինքն հույս չկա, որ չէ, հույս կա, հենց հիմա համայնքի ղեկավարը հարցաբարձացնեմ, իր բյուջեի հաշվին այնտեղ ջրի
մի թաղամասի ջրի խնդիրի անձամբ համայնքը լուծել է, մրցույթ են հայտարել 10-քանի միլիոն, իրանք այդ թաղամասը, որտեղ որ ջուր չկա, այդ ջրի խնդիրը լուծել են, ունեն լաբորատոր փորձարկման թույլ տվություն, անձամբ ես նայել եմ թղթերը, և ոչ թե հույս չկա, կարա ամեն րոպե լինի, որովհետև բայց այդ հիմնախնդիրները մեր մոտ առաջնահերթ է։ Հիմա երբ որ մեր մարզից մենք խոսում ենք, ասենք ջրի խնդիր, մենք ունենք մեր մարզի բոլոր գյուղերական համայնքների ջրի խնդիր, և բազումը համար առաջինն է, որ ցանկացած ծրագրի գումարի առկայության դեպքում միանշանակ բազում համայնքի խմելու ջրի հարցը կլուծվի։ Այսօր ուղղակի չկա իմ, որ ասեմ այս տարի կամ մի ամսից, բայց ինքը որպես հիմնախնդիր և մեր կողմից հասված, ասենք կառավարություն, ջրային տնտեսություն, տարածքային կառավարման ուշադրության կենտրոնը մա։ Պարոն Ջանաջան, հույս ունենանք, որ մի օր Վանաձորը ու Լոռու մարզի բոլոր քաղաքները կհամապատասխանեն միջազգային չափորոշիչներին քաղաքաշինության, հույս ունենանք, որ տանիք ու նկուղել չեն լինի անբարեկարգ, հույս ունենանք, որ համատիրությունները կաշխատեն պատշաճ և իրենց խղճի առաջ մաքուր, և հույս ունենանք, որ ջրի խնդիր Հայաստանում, այս ջրի աշխարհում ոչ ոք չի ունենա։ Այո, խնդիրները շատ կարևոր են, քանի որ կապվեն անձամբ բնակության կենցաղի, մարդկանց ապրելու հետ։ Այո, շատ ծանր է, երբ որ խոսք 21-րդ դարը խոսում ենք, երբ որ ասում ենք խմելու ջուր չկա, բայց հավատացեք ինձ, մենք հիմա ամեն ինչ անում ենք, և ես մոռացա կուզեմ ասեմ, մենակ գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրով մոտավորապես 1 միլիարդ փող է դրվել մեր խոշոր գյուղերը ամբողջությամբ լուծվելա ջրի խնդիրը, Դսեղ, Ճոճկան, Սվրլով, Կաթնաջուր համայնքներում ամեն մի ծրագիրը կազմելա 400 միլիոնի մոտիկ գումար, մարդիկ այսօր ունեն եվրոպական մակարդակի ջուր, այսինքն հույս չի կարելի կտրել, կա պետական աջակցություն, կա ծրագիր, ամենակարևորը հիմնախնդիրներից չխուսափենք, հիմնախնդիրները միշտ պահենք ուշադրության կենտրոնում, և հատկապես մեր մարզում, իշնորիվ մեր մարզպետի, մենք ոչ մի հիմնախնդրից չենք խուսափում, այլ փորձում ենք այդ հիմնախնդիրը մինչև վերինացյալներ, մինչև մեր հնարավորություններ մարդկանց ճիշտ պատասխանել ու մարդկանց չխափել, այլ փորձել այդ մարդկանց օգնել։ Մեր հյուրներ քաղաքաշինության վարչության պետ Պարոն Ջանաձյանը։ Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։